Երկար տարիներ աշխատում ենք Արցախի կառավարության հետ, բայց չունեինք հստակ հուշագիր, որը հնարավորություն կտար ամրապնդելու երկկողմ ռազմավարությունը տնտեսության մղված, եւ այս հուշագիրը ամրապնդեց մեր համագործակցության ընթացքը, ներգրավել նոր ներդրողների, որոնք հնարավորինս կապահովեն եւ աշխատատեղերի հնարավորություն եւ տնտեսական աճ։ Ներդրումները այսուհետ նախատեսված են հեքերի կառուցման, էներգետիկայի ոլորտի զարգացման, գյուղատնտեսության զարգացման, ինչպես նաև туриզմի ուղություններով։